Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի քննիչներն արգրավել են Էջմիածնի քաղաքապետ Դիանա Գասպարյանի ամուսնու անձնական հեռախոսը։ Քիչ առաջ նաև Արմնու լրատվականին հայտնի դարձավ, որ Էջմիածնի քաղաքապետի սկեսայրին պատկանող գազալցականում երիտասարդին սպանողին փնտրում են, հայտարարվել է հետախուզում։ Իրավապահները փնտրում են Ճապ մականունով 33-ամյա Կարեն Բադալյանին։ Նշենք, որ ստեղծված իրավիճակի մասով տեղեկություն հայտնեց քննչական կոմիտեն, միայն հայտնելով, որ տեղի ունեցած սպանության դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթով մեկ անձի նկատմամբ որպես խափանմամիջոց կիրառվել է կալանքը, հայտարարվել է հետախուզում։ Իսկ ինչ էր տեղի ունեցել Էջմիածնի քաղաքապետի սկեսրոջը պատկանող գազալցակայանում մարտի 25-ին իրավապահները մտել էին Էջմիածնի քաղաքապետ Դիանա Գասպարյանի տուն ու խուզարկություն սկսել, պայմանավորված այն հանգամանքով, որ մարտի 22-ին քաղաքապետի ամուսնուն պատկանող գազալցակայանում կրակոցներ էին հնչել, ինչի հետևանքով մեկ անձ սպանվել էր։ Իրավապահ համակարգում այս դեպքի մասով քննություն է ընթանում։ Նշենք, որ քրեական վարույթի շրջանակներում հարձակվել է նաև Էջմիածնի քաղաքապետի ամուսինը, խուզարկվել է նրանց բնակարանը, իսկ հիմա էլ արգրավել են անձնական հեռախոսը։ Ըստ էության իրավապահ համակարգում որոշակի կասկածներ ունեն դեպքի մասով, որ նման գործողություններ են իրականացնում քաղաքապետի ամուսնու նկատմամբ։